մենք եթե Աստծո մասին ենք խոսում, արդյոք մեր նպատակն ի՞նչ է, ի՞նչ նպատակով ենք ուզում խոսել Տիրոջ մասին։ Ուրեմն առաջին խոսքը, որ ուզում եմ խոսել Տիրոջ խոսքից, հենց Մաթեոսի 12-րդ գլխից եմ ուզում կարդալ։ Ուրեմն 12-րդ գլխից, 12-րդ գլխի մեջ Տերը այսպիսի խոսքեր ունի, սովորեցնում է, իհարկե ինչ-որ Տերը սովորեցնում է, կյանքին պետք է։ 33-րդ խոսքում ասում է, կամ ծառը բարի արեք և նա պտուղն էլ բարի, կամ ծառը չար արեք և նա պտուղն էլ չար, որտեղ ծառը պտղիցը, իր պտղիցը կճանաչվի։ Եվ 37-րդ խոսքին ամփոփում է Տեր, ասում է, որովհետև քո խոսքիցը կարդանաս և քո խոսքիցը կդատապարտվես։ Այո, Տերը խոսում է նաև գործերից, սակայն գիտենք, որ մարդու սրտից է դուրս գալիս թե խոսքը, թե գործը։ Եվ հետաքրքիր է, այս խոսքը ամեն ծառ իր պտղիցը կճանաչվի, ասենքն այնպիսի խոսքը, որ ամեն իրավիճակի մեջ օգտագործվում է, սովորական կյանքում էլ, հոգևոր կյանքում էլ, ամեն իրավիճակի մեջ այս խոսքը կարող օգտագործել տվյալ պարագայի մեջ և սխալ չի։ Եվ Տերը այստեղ թեկուս մերում է օրինակ ծառին, իրոք, որ ճանաչում է, ամեն ծառ իր պտղից ճանաչում է, բայց Տերը ավելի սա բերում է որպես խրատ կամ առակի նման մի բան, որ հոգևոր կյանքում էլ այդ կարգով վարվես, այսինքն մարդկանց ճանաչես իրենց պտուղներից, գործերից և հենց այստեղ խոսքերից նաև, խոսքերից ճանաչես։ Ուրեմն գործ կարակելուս 19-րդ գլխում հետաքրքիր է, որ մարդիկ, երբ որ ընդունեցին Տիրոջը, հալածանք եղավ Ստեփանոսի պատմության հետ կապված, և ոչ թե միայն Ստեփանոսին հալածեցին, այլ նաև հավատացաններին։ Եվ գրված հավատացաններ փախան, ցիրուցան եղան տարբեր կոմեր, տարբեր երկրների մեջ։ Սակայն վկայում է, որ նրանք, որ ծրված էին այն նեղություններից, որ Ստեփանոսի վրա եղավ, մինչ է Փյունիկիա և Կիպրոս և Անտիոք հասան, և ոչ ոքի չէին խոսում Աստծո խոսքը, բայց միայն հրյաներին, ասենք նրանց մոտ էլ էս հասկացողությունը կար, իրենք նոր ուխտը, նոր ուխտի խոսքերը նմանեցնում էին հին ուխտին, ինչպես որ հին ուխտը միայն հրյաների համար էր, նրանք մտածում սա էլ է միայն հրյաների համար, թեև Տերը բազմ անգամ խոսել էր, որ ամեն ազգերի մեջ ավետարանը պետք է խոսվի, ամեն ազգերից նրան պետք է դառնան, և շատ մարգարեցումների մեջ, որ Պողոս առաքյալը իր թղթերում հիշեցնում է, որ Տերը շատ անգամ խոսել էր օտար ազգերը իրեն պետք է դառնան, օտար ազգերից դեպի իրեն պետք է դառնան և ընդունեն Տիրոջ, և Տերը նրանց, ինչպես ասում է, պետք է ընդունեն որպես տղաներ և աղջիկները, այսինք իր ընտանիքի անդամ, իր զավակներ։ Սակայն հավատացաները մի քիչ ուրիշ ձև էին մտածում, անգամ Պետրոսը, բայց Կորնելիոսի տունը, որ գնաց, հետո Տերը ապացուցեց, որ դեռ չի, խոսեց, անգամ նրանց ասել էր, վերջին պատգամը, որ Տերը տվել էր, ասել էր, գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, վստակ չեն ուզում, այնքան շատ ժամանակ այդ մարդու տրամադրվածությունը, այն ավանդությունները, սովորությունները իրոք ականջ են փակում,
անգամ որ աստուն չլսեն։ Սակայն մենք պետք է ձգտենք բժշկվել։ Այո, լինում են շատ հավատացյալներ, որ հենց դեռ չեն, հենց այս մարդկանց նման են։ Սակայն մի կարևոր ճշմարտություն կա, որ իրանք կատարում են, ես կարդա մի քիչ հետո։ Սակայն ուրիշներն էլ կան, ուրիշ հավատացյալներ կան, շատ զգայուն են։ Եվ տիրոջ ասածը շուտ են հասկանում, շուտ են դառնում են տիրոջը։ Կարելի ասել, մարդիկ կան, որ երկար տարիներով ապաշխարում են։ Մի բան, որ ընդունում են, հետո շատ շուտ ծոտները չեն բացում, չեն դառնում աստծուն, ընթացքում, լսելով, կամաց-կամաց են ծոտները բացում, ապաշխարությունը շատ երկար է տևում, բայց սա վտանգավոր է։ Եթե Տերը շուտ կա, կամ ասեմ մի փորձություն լինի, մենք գնանք, շուտ մեռնենք, ինչ պետք է անենք, որտեղ դանդաղում էինք։ Բայց մարդ կա շատ արագ, կարող է մեկ օրվա մեջ, մի ժամվա մեջ ամբողջ սիրտը տալ աստծուն, բայց մարդիկ ամբողջ սիրտ չեն տալիս աստծուն։ Շատ դժվար են համաձայնում տիրոջ շատ ասասների հետ, տիրոջ հրամանների հետ, տիրոջ են նվիրվելու հետ, հնազանդվելու հետ, բա որ ես անեմ, հետո իմ կյանքը ոնց կլինի, բա ես ես գործեր ունեմ, ես ունեմ, այսինքն սա չի երևի մարդու աչքերի, որ աստծո առաջ դանդաղում են։ Բայց մարդը կա ամեն ինչով միանգամից նվիրվում է։ Օրինակ մարդը ասում է, երբ որ կարդացին այն հատվածը, որ գրված է, ահա գտա սրտիս համար մեկին, որ իմ ամբողջ կամքը պիտի կատարե, Դավիթի համար է ասում Աստված, գտա մեկին, որ իմ ամբողջ կամքը պիտի կատարե, և այդ մարդը անմիջապես արձագանքում է գրվածքին, ասում է, Տեր, ինձ էլ տեն սիրտ դուր, ոնց որ Դավիթի սիրտն էր, որ ես քո ամբողջ կամքը կատարեմ, բայց մարդ կա շատ դժվար է համաձայնվում, տիրոջ ամբողջ կամքը չի ուզում կատարել, նա ընդամենը ուզում է հիվանդությունից փրկվի, ուրիշ բան չի ուզում, կամ ուզում է դժոխք չգնա, ուրիշ բան չի ուզում, մեկ է, որ կամաց-կամաց ճանաչում է, կամաց-կամաց սիրտը բացում է, սա հետ էլ համաձայնում, սա հետ էլ ստաց շատ վտանգավոր ընթացք է, դանդաղ, մանավանդ աշխարհը այսօր այնքան արագ է աճում իր բղծության ու չարության մեջ, տեսնում եք աշխարհի շատ, ինչ շատ, ես չեմ ուզում բոլորին այս բանի մեջ առնեմ, որտեղ բոլորին չեմ ճանաչում, բայց այն նրանք մեծամասնություն, որ այսօր ներկայանում են աշխարհին, որոնք ներկայացվում են աշխարհին, սարսափելի ստախոսներ են, դուք տեսնում եք, չէ՞, այսինքն նրանք կատարելության մեջ են գնում, իրենց չարության մեջ, աշխարհը իր պտուղը տալիս է, հոգևորն իր պտուղը պետք է տա, եթե ոչ, ուշանալու ես, կարելի ասել, աշխարհի հետ համահուշ պետք է քայլես, բայց այն իմաստով, որ ինքը աճում է դեպի չարություն, դու աճես դեպի արդարություն, սրբություն, եթե շուտ չարչեցին, նրանք ես կխեղտեն, Տերը ձեզ օրհնի, և շարունակության մեջ կարդում եմ, և ասում են նրանցից ոմանք կային կիպրացի, կրետացի մարդիկ, որ Անտիոք մտած խոսում էին հույների հետ ավետարանելով Տեր Հիսուսին, և տիրոջ ձեռքը նրանց հետ էր, և բազմաթիվ մարդիկ հավատացին և դեպի Տերը դարձան։ Ուշացում դարձում եք, հավատացյալները տիրոջը ընդունած եկեղեցու անդամներ հալածանքից փախան տարբեր երկրներ, և ասում են միայն հրյաների հետ էի խոսում, նրանք ասում են միայն հրյաներին է ավետարանը կամ նոր ուխտը, բայց նրանց ոմանք կային 20-րդ խոսքում, ասում է 11-ի 20-րդ խոսքում, ասում են, որ խոսում են նաև հույների հետ, ոչ հրյաների հետ, և զարմանալի մի բան, հույները ընդունեցին և նրանցից շատերը դեպի Տերը դարձան,
չեք տեսնում այստեղ, պատուղ տեսնում եք, թե չէ։ Օրինակ, ինչ պատուղ եք տեսնում, ինչ պատուղ եք տեսնում, որ ընդունեցին, հա, ուրիշներն էլ կային, հրյաներ կային, որ խոսում էին, որ գործ կառակելությում ասում են նորահավատներ, կարող 10 տարվա, 20 տարվա հոգևոր լինել, բայց կոչվի նորահավատ։ Նորահավատը այսօրվա նման չէին մտածում, մեզ նման չէին մտածում, որ նոր է հավատացել, նոր է ապաշխարել։ Նրանք դա չէին նայում, նորահավատ նայում են օտար ազգից մեկը հրեայություն է ընդունել, հրեական հավատքարանն է ընդունել, նրանք միշտ են, մինչև այլ կոչվում են նորահավատ, այսինքն նոր հավատք են ընդունել և այդ հավատքի մեջ են, ուրեմն ուշացում դարձել, շատ քարոզողներ կան, ոմանց քարոզից մարդիկ դառնում էին հրեա, դառնում են հրեայության, իսկ այստեղ ասում են տիրոջը դարձան, ոչ թե կրոն ընդունեցին, այլ տիրոջը դարձան, այսինքն ծառը պտղից է երևում, այս հավատացալների աշխատանքը մարդկանց նպաստեց, որ տիրոջը դառնան, ուրիշ տեղ չդառնան։ Հիմա շատ հավատացալներ կան աշխարում, կանք Հայաստանի այսպես տարածքին շատ հավատացաններ կան, բայց բոլորը չեն, որ տիրոջն են դարձել, մինչ հետո խոսեմ կտեսնեք, դալիչները լեփլեցուն են, տեղեր կան, տեղ չկան նստեն, բայց տիրոջ չեն դարձել նրանցից շատերը, բայց բավարարված ինքնագոհ գնում են տուն, որպես թե փրկություն ունեն, եթե մեկը տիրոջը չի դարձել, նա փրկություն չունի։ Ինչու խափվենք ժողովուրդ, տիրոջ ասմա, Տեր ասմա, հավատարիմ վկա, ով կարա ճարի, հենց իր համար է ասում, բու շատ են են վկայում ավետարան, բայց այդ բոլոր վկաներից կամ քարոզողներից քանիսն են հավատարիմ, ասինքն քանիսն են աշխատում այնպես, որ իրենց լսողները տիրոջը դառնան, ոչ թե իրանց, ոչ թե ուրիշ մի բանի։ Շատերը խոսում են, այսօր մենք տեսնում ենք, որ շատերի խոսքը նման է ավետարանին, նպատակը ծրված է, նրանց ուղղվածությունը ծուռ է։ Օրինակ, ձեզ ասեմ, մեկը կարող է խոսել երևելի մի մարդու մասին, օրինակ խոսում է ինչ-որ պաշտոնյայի մասին, որ լավ մարդ է, ինչ անում, ինչ չանում, իր պարտականությունները, իր հրաշալի գործերը կարող է ներկայացնել, իր ծառայության մեջ որ կատարել է, այսինքն մեկը նպատակ ունի այդ մարդուն ներկայացնի, որ այդ մարդուն ճանաչեցնի, այդ մարդու հանդեպ հարգանք լինի, մարդիկ նրան ճանաչեն, բայց մյուսն էլ նույն մարդու համար խոսում է, որպեսզի իր համար ճանապարհ բացի, ասի ինչ պաշտոնյան, ասենք ես իր հետ նստել եմ, ծանոթացել եմ, խոսել եմ, ես ինչ տեղում, ես ինչ հարսանիքին կամ ես ինչ արարողության ժամանակ, նա իր հեռախոսի համար նա տվե, ես էլ իմն եմ տվե, ասա երբ պետք լինի զանգի, օրինակ, օրինակ, դες շատ բաներ կան, այսինքն նրա նպատակն է, որ իմանան ինքը նրան ճանաչում է, որ իր հետ վարվեն, ինչ որտեղ ասենք չափավորված, իմանան ինքը մեջք ունի, ծանոթ ունի, իր ճանապարհն է ուզում հարթել մասայի մեջ, ինքն իրեն է ուզում հաստատի, իր հաջողության համար է խոսում այդ մարդու մասին,
ոչ թե այդ մարդուն ճանաչելու, այդ մարդուն, ասենց ասած, որ մարդիկ ճանաչի, շնորհակալ լինեն կամ էլ գովեն, օրինակ, չէ, ինքը ինչ է նրա մասին լավը խոսի, ընդամենը իր համար անում, հասկանալի է, չէ ժողովուրդ ջան, նմանապես կա այսօր շատ քարոզիչներ, անկախ դրանից սովորական քարոզիչներ, հովիվ են, եպիսկոպոս են, չգիտեմ ով են, շատերը խոսում են, որ Տերը փառավորվի, իսկ շատերը խոսում են, որ իրենց համար լավ լինի, որ իրենց համար լավ լինի, շատերը խոսում են, որ մարդիկ տիրոջը դառնան, իսկ շատերը խոսում են, որ իրենց եկեղեցին լցվի, դեպի իրենց են քաշում, ոչ թե դեպի Տերը, թեկուզ ինքնախապեյության մեջ ասում են, դե որ կան եկեղեցի, հետո տիրոջը կդառնան, տիրոջը կճանաչեն, նման սրսատեր, բայց եթե ծուռ է արդեն ճանապարհը, այդ ճանապարհը ուղղության չի տանի, շատերը խոսում են, մեկը տեսնում ես այսօր, օրինակ, շատ են խոսում, թեկուզ դրանց խոսքի մեջ կա տիրոջ մասին, ավետարանի խոսքեր, բայց, նայ, օրինակ, քարոզիչը ինչ-որ վերնագիր է դնում իր քարոզին, ինչ է վերնագիր դնում, որպիսի, մեկը դնում ես նրա համար, որպիսի մարդիկ իմանան ինչի մասին է խոսքը, շուտ ասենք ընկալեն խոսքի միտքը, վերնագիրը ինչ-որ չապով հուշում է և նա ուշացում է դարձնում, թե ինչ է խոսում հենց այդ մասին, բայց շատերը վերնագիրներ են գրում, ոչ թե որ մարդուն հուշեն, թե ինչ է խոսում, այլ որ մարդուն քաշեն, մեկ էլ տեսնեց գրում են, բժշկություններ և հրաշքներ, ասինքն չեն ուզում ասեն արի ապաշխարի, ուզում են ասեն արի զարմացի, հիվանդ ես արի բժշկվի, շատ տեղ է եղել, որ ես ներկա եմ եղել, որ մարդը հայտարարեց, ավակ հովիվներից մեկ է, մի քաղաք էր գնացել Հայաստանից, ես էլ ընդեղ էի, լսեցի, որ Հայաստանից եկել, գնացի, ժողովի մասնակցեցի, ես մարդը հենց սկզբից հելավ, հայտարարեց, որ Սուրբ Հոգինից հայտնելա, ես ժողովին, հեսա սկսելու են բժշկություններ, տեսիլքներ, մարգարություններ, հրաշքներ, ասիկ ուզում են մարդկանց, ուրիշ բանի քաշի, տիրոջը չի քաշում, իրեն թվում է, թե այդ բաներով կգան տիրոջը, չեն գա տիրոջը, նրանք դառան նշան փնտրող, մարգարություն փնտրող, հրաշք փնտրող, ինչպես որ ասում հույների իմաստություն են ուզում, հրեաները նշան են ուզում, այսպիսի մարդիկ դառան, նրանք Հիսուս չեն փնտրի, բայց մարդուն թվում է, թե Աստծո գործ անում, ժողովը երկու ժամ էր, այս մարդը խոսեց, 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 աղոթեց, աղոթեց, հետո տվյալ ազգի հովին ասում է, հիմա հարցրա, ինչ-որ բան կատարվում է ժողովրդի մեջ, այն ասում է, ժողովուրդ ջան, տեսիք, նշան, բժշկություն, ինչ-որ բան զգացիք, ոչ մեկ ձեն չի անում, այդ ազգի ներկայացուցիչ ասում է, ոչինչ, կլնի, հիմա չկա, կլնի, այնքան երկարացնի ժողովը դարձավ 4 ժամ ուղիղ, այդ հենց էլ չեղավ, հիմա այն որ սուտ մարգարյացել է, Հայաստանի ավակ հովիներից էր, այն որ սուտ մարգարյացել է, հիմա ընկելա երեսի վրա լացա լինում, բարձը ձանով լացա լինում, աղաչում է, խնդրում է, որ Տեր մի բան արա, այսինքն մի բժշկություն արա, մի տեսիք ցույց տուր, մի հայտություն տուր, մի հրաշք արա, որ ինքը սուտասան դուրս չգա, ասինքն ինչ են, զգում եք ուղղվածությունը, ինքը չի խնդրում, որ Տերը ողորմություն անի ժողովրդին, չի խնդրում, որ Տերը իրեն ճանաչեցնի, այլ խնդրում է, որ ինքը պարզերես դուրս գա, որ ինքը ճանաչեցվի, իրան ասեն, են, ուր փատի ասաց, ո, ինք
ինչ իր համար է ուզում, եւ այդպես էլ չեղավ, վերջ վերջո, այդտեղ եզդիներ էլ կային։ Մի եզդիկին ասեց, տեսա, տեսա, որ շատ են սպասում, մի բան տեսնե, ինչ տեսա, լույս տեսա, բայց ինչ նշանակում է լույսը, հարցականա, լույս տեսա, տերը այդպես անիմաստ, անմիտ, բաներ չի անում, տերը ինչ կարդացեք ամբողջ Աստվածաշնչը, տերը տեսիլք ու մի բան է տալիս, իմաստ ունի, առաջնորդություն ունի, բժշկություն ունի, մեկ էլ ուրախացան, փառք ես տեր, որ դու ստեղ ես, լույս ես ցույց տվել, բավարարման ու ելան գնացին, վերջացին 4 ժամանոց ժողովը, որ 2 պետք է լիներ, ես ու քարոզում են, ամենք էլ չեն, Պողոս առաքելը ասում է, ոմանք անկեղծությունից են քարոզում, ոմանք իրենց շահի համար են քարոզում, ոմանք հակառակությունից են քարոզում, տարբեր տեսակ, եւ Պողոսը ինչ որ տեղ մեջը բարին տեսնում ասում է, համենայն դեպս տիրոջ մասն է քարոզում, բայց սխալ քարոզներին հակառակությունից կամ ոչ մաս, նրանց օգուտ չի, օրինակ մի քարոզիչ ես վերջես հիսի մասն էր քարոզում, որ տիրոջ աստվածություն է, մեկ էլ մի օտար ուսմունքի հոգևորական վերջին նրա խոսքեր կրկնում է ասում, պատկացում եք ինչ ասում, այսպես ասում, այսպես ասում, այսպես ասում, հակառակությունից է խոսում, բայց չի զգում, որ ավետան է քարոզում, ինչի է մեզ ասում սա։ Որ ասեմ առաջինը կամ երկրորդը սխալ կլինի, օրինակ նպատակն էս մեկը սա է, որ մենք ուշադիր լինենք, ինչու ենք խոսում, ում համար ենք խոսում, հետևանքում ինչ ենք ուզում, շատերը քարոզում են, որ շատ մարդ լցվեն, ուրիշներն էլ կողից ասեն, ու ես իշքան մարդ են լցվում, այ քեզ եկեղեցի, արթուն, ինքը գովաս անգամ փնտրում կողքից, ոչ թե ուրախանում է, որ տիրոջը դարձան, իրան խաբելու համար կասի, կփրկվեն, բայց քո նպատակը ինչ էր, քո նպատակն ինչ էր, ինչու էիր խոսում Աստծո խոսքը, հիմա շատ տենց քարոզիչներ կան, որ նայում ես, հենց իրանց քարոզի վերնագիրներից մեկը ուր ասեցի, մարդկանց իբր թե տիրոջ խոսքը լավ չեն ասած, որ ասում մարդկանց որսորդ կդարձնեմ, տերը խաբելու ցանց չի սարքե մեզ համար, տերը ճշմարտության ցանցը սարքե, որ ճշմարտությունով բռնես մարդկանց դեպի կյանք, ոչ թե սպանես ես որսորդների նման, այլ բերես տիրոջ մոտ, որ ապրի, բայց նրանք խորամանկ քայլերի են դիմում, հոգեբանորեն են մոտենում, ոչ թե հոգևոր ձևի, հոգեբանությունը շատ հեռու է հոգևոր կյանքից, այո, շատ տեղեր հոգեբանությունը օգտակար է, բայց տիրոջ գործի մեջ տերը հոգեբանությունը չի դրել, որ մենք այդպես մարդ որսանք, նոր ասեցի վերնագիրը, բժշկություններ, ու տեսնում ես, մեկը չի, իրարից վերցած, տեսնում ես, շատ հակարդ է, շատ հիվանդներ կան, ուզում են բժշկվել, որ գնում են բժշկության ժողով, շատ մարդ կգան, ուրախանում են, որսորդություն արին, բայց ընդունեց Հիսուսին, մյուսը գնում են, մարգարիցներ, նշաններ, հրաշքներ, այն մյուսը ասում է, բարգավաճման ավետարան, այսինքն կհարստանաս, փող, փող, շատերին էլ փողի համար բերեն ստեղ, տեր ասում է, դրանից ապաշխարեք, բայց շատ ոգևորներ փողը սենց ասած գովազդում են, տիրոջ խոսքը ասում է, մեկը չի կարող ծառայել 2 տիրոջ, Աստծուն և մամոնային, սա միայն մամոնային չի վերաբերվում, ճիշտ է, մամոնան շատ մեծ, սենց ասած դիրք է գրավել աշխարում, բայց նաև տիրոջ ասած որ ասում է, մեկը չի կարող ծառայել 2 տերերի, դու չես կարող ծառայել և Աստծուն, և քո փառքին, կամ էլ քո փառքին չէ, այսինչ ձեր հովվի փառքին,
Իր քարոզիչի պարքին։ Չես կարող երկու տերերի ծառայել, դու տիրոջը պետք է ծառայել, որ փրկվես։ Չես կարող ծառայել իբր եւ տիրոջը եւ ինչ-ինչ մամոնային, որ եկեղեցին օգտագործել մամոնա ստանալու համար։ Տերը, երբ որ Պետրոսին ասեց, գնա խորքը ցանցը քից, գիտեք ինչ ասես Պետրոսը, ամբողջ գիշեր չարչարվել եք ու չենք մեր, բայց քո խոսքի համար կանեմ, ու գնաց արեց բռնեց, այսինքն ինչ է նշանակում, որսորդությունը պետք է լինի տիրոջ խոսքով, ոչ թե քո գաղափարով ինչ ուզես անես, արդարության խոսքով, սրբության խոսքով, փրկության խոսքով, ոչ թե Տերը այդ խոսքը ասել, որսորդ կդառնաս, դու էլ գնաս, ինչ, ուզում ես մտածի ու մարդկանց գլխին արա, այդպես բան չկա, Պետրոս ասաց, քո խոսքի համար կանեմ, ամեն ինչ պետք է լինի Աստծո խոսքով, արդարությունով, սրբությունով, ճշմարտությունով, խաբեբայությունով չպետք է լինի։ Ուզում եմ առաջ գնանք, ուրեմն, եւ շատ կարևոր է այս խոսքին ուշացում դարձել, շատերը խոսքերը մինչ հիմա թեկուսը, ուծի հազարավոր անգամ լսել ուշացում չեն դարձում, ասում է 24-ի, 3-ի, 5-ում, ասում է, երբ որ Տերը ձիթենան սարի վրա նստած է, աշակերտները առանձին նրա մոտ եկան և ասեցին, ասիր մեզ, երբ կլինի և ինչ կլինի քո գալստյան և աշխարհի վերջի նշանը, նրանց պատասխան, հիմա Տերը կտա, Հիսուսն էլ պատասխանեց և ասեց նրանց, զգուշ կացեք, որ մեկը ձեզ չխաբե, առաջին պատասխանի, առաջին նախադասությունը ասել, զգուշ կացեք, մեկը ձեզ չխաբի, ինչպես կխաբի, տեսեք ինչ ասում, չի ասում կեղծ փող կտա, իհարկե դա էլ չպետք է խաբվես, չի ասում կեղծ ոսկի կտա, կասի ոսկի ա, դրա մասին չի տիրոջ խոսքը, իհարկե չպետք է խաբվես այդ բաներում էլ, բայց տիրոջ խոսքը ինչ ասում, մեկը ձեզ չխաբի, ինչ հարցում, որտեղ շատերը կգան իմ անունով և կասեն ես եմ Քրիստոսը, և շատերին կմոլորացեն, հետո ասում է շարանակցի չեմ ուզում կարդալ, որ չար նշանակներ ուրիշ ավետանացում է կլինի, որ մարդկանց խաբեն, ինչով, խոսքերով, քարոզներով, մարգարեցուներով, նշան հրաշքներով շարանակցին Տերը ասում է, անգամ երկնքից կրակ կիջցնեն, և մարդիկ տեսնեն, ո՜ հրաշքա լինում, ունեմ աստուծան։ Բայց ասմա զգուշ կացեք, ձեզ չխապեն։ Եվ Տերը ինչ ասում, Մատթեոսի 7:20, ուրեմն իրենց պտուղներից ճանաչեք նրանց։ Իրենց պտուղներից, նայեք, շատ ժամանակ ես ուզում քարոզ պատրաստեմ, աղոթում եմ աստուծուն, իմ մտքի մեջ գալիս են տարբեր թեմաներ, եղել է թեմա շատ հետաքրքիր, հաճելի, որ իբր ժողովրդին օգուտ կտա, բայց տիրոջ ողորմության մի բան եմ սովորում, ավարտը տենամ, այս խոսքը, որ ես կարծում նրանք ավարտին ուր են գնալու, ուր են հասնելու, տեսնով որ նա գնալու են ոչ թե դեպի Տեր, ուրիշ բանի, այսի տիրոջից չի, փառք ես Տեր, որ բացահայտեցի, անգամ ոչ թե միայն ուրիշի խոսքեր, այլ իմ մտածած խոսքերն էլ եմ քննում, տիրոջից ա թե տիրոջից չի, ոչ թե ինչ եկավ հաճելի ա ու սկսում խոսել, այդպես չի, Տեր քո խոսքը տուր և պետք է ապացուվի հաստատվի պտուղով, ուր է տանում, եթե տեսնում եմ, քննում եմ, տանում է դեպի Տերը, սա Աստծուց է, Սատանան չի տանի դեպի Տերը, Սատանայի դրաս քարոզը չի տանի դեպի Տերը, ծռում է, Սատանան Ադամին Եվային ասեց, ուտեք Աստծուն նման կլինեք, կարծես թե դեպի Տերն է տանում, բայց իրականում
նա աննազանդություն շինես, չնազանդվել տիրոջ պատվիրանին, թե կուս բերանում ասում է տիրոջ նման կլինեք, ոս տիրոջ նման կլնեն, տիրոջը մերժելով, իրա սրտի ծանկությունն ասում Սատանան, որտեղ ինքը ասում է բարձրանին կնմանվեմ, բայց ճիշտ է բարձրանին մերժեմ, նրա աթոռին նստեմ, ամենաբարձրը ես լինեմ, ապստամբության ճանապարհով էր ուզում բարձրալին նմանվի, բարձրալին նմանվելը նրան նազանդվելով է, ոչ թե նրան մերժելով, հիմա էլ է տենց անում, շատ քարոզիչներ կան, մեկ էլ տեսնում ես նույն խումբը, մեկ էլ տեսնում ասում է, օրինակ Երևանի կենտրոն եկեղեցու, եկեղեցին, բժշկություններ, հրաշքներ, մեկ էլ տեսնում ասում է, Բանգլադեշի, բժշկություններ, հրաշքներ, ասենք օրինակ Աբովյանի, Գյումրի, ես իմ ինչի, ու իրար նման բոլոր գրում, բժշկություններ, նշաններ, ասիկա իմ մոտ եկեք, են ասմա չէ իմ մոտ եկեք, են ասմա իմ մոտ եկեք, թե կուս նույն խմբից են, տարբեր քաղաքներում, կամ տարբեր, ոչ թե քաղաքներում միայն, տարբեր Երևանի, տարբեր փողոցների վրա, ամենք ուզում են, որ մարդկանց քաշի իրա կողմը, մարդ քաշելու նպատակով են քարոզում, ոչ թե մարդկանց փրկության, թե իրանց մտքի մեջ խաբում են իրանց, որ կամ փրկվեն, իբր թե ոնց փրկվեն, դու քո փառքն ես փնտրում, դու եկեղեցու քանակ մեծացնել ես փնտրում, մի տեղից, Ղրղստանից, մի մարդ ու կին կային, ռուսներ էին, հոյուներ, գնացել են միսիոներության Ղրղստան, շատ դժվար, մենք աշխատում ենք, բայց քիչ են ապաշխարում, շատ քիչ են ապաշխարում, բայց իրանց որպես օգնություն մի խրատ տվեցի, ասի շատ ու քիչը չի օրհնությունը, ասում է մեկը ցանում է, մեկը ջրում է, աճեցնողը Աստված է, դու մենակ աշխատի տեսնես, ճիշտ ես ջրում, կամ ճիշտ սեր մեզ ցանում, քո ձեր հաջողությունը, օրհնությունը սրա մեջ է, տիրոջ ուզածով եք աշխատում, իսկ պտուղի մասը, որ ասենք արդյունքը, որ շատ լինի, թե քիչ լինի, ասում աճեցնողը Աստված է, դա թողեք Աստծուն, քանակով մի որոշեք, որ դուք հաջողված եք կամ չհաջողված եք, մեր հաջողությունը ճիշտ խոսելու մեջ է, թեկուս քիչ մարդ լինի, քիչ մարդ կա, մենք տրամադրված չենք, որ դալիճը լցնենք, մենք զգուշանում ենք, որ ճիշտ խոսենք, ծուրջ խոսենք, Տերը ձեզ պահի, որ ես մարդիկ դեպի Տերը գնան, ոչ թե դեպի ինձ գան, կամ ուղղակի եկեղեցին լցվի, կամ հրաշք նշաններ լինի, այնքան հրաշք նշաններ թո լինի, տիրոջ հրաշ նշաններով մարդիկ չփրկման, հավիտենական կյանքի համար, տեսա, մերժեցին, որտեղ դրա համար էին եկել, բժշկվելու համար էին եկել, այդ ինստանցիան գնացին, բայց փրկությունը Քրիստոս ճանաչելու մեջ է, շատերը Քրիստոս ձեռով բժշկվեցին, բայց չգիտեն Քրիստոսն ով է, ինք համարում է մի մարգար է, մի հրաշագործ է, մի բժիշկ է, դեր ասես սա է հավիտենական կյանքը, որ ճանաչեն քեզ ով հայր, միայն ճշմարիտ Աստված և նրան ճանաչեն միայն ճշմարիտ Աստված, որին դու ուղարկեցիր, Հիսուս Քրիստոսի, սա մեջ է հավիտենական կյանքը, Հիսուս մեջ ես եմ ճանապարհը, ճշմարտը և կյանքը, մեկը չի կարա հոր մոտ գնա, այսինքն հոր մոտը որտեղ է, հավիտենական կյանքի մեջ գնա, եթե ոչ ինձանով, բայց մարդիկ ես շատերին են կանչում, բայց որտեղ են կանչում, դեպի իրենց, դու խոսիր կավա Տերը տանի ուրիշ քաղաքսան, տանի ուրիշ խումբ, որտեղ որ Տերը ուզի, բայց ես որ տեսնում եք իրենց մոտ չի, ուրիշի մոտ եկի, հանկարծ շփոթվեցին, իբր շփոթվեցին, Տերը չի շփոթվում, մարդիկ եկան մեզ մոտ,
իրանց խոսացած մարդիկ։ Մենք եկ տենաս բամբասանքների ու չարախոսության տոբրակը կբացեն։ Այնքան կխոսամ, որ մինչ այս մարդը գայթակղվի։ Ոչ ձեզ, ոչ էլ իրանց։ Ոչ ձեր մոտ եմ ուզում գնա, ոչ իրանց մոտ։ Վերջացավ։ Ուրեմն շարունակում եմ, նոր զգուշացում է տալիս, ուրեմն սիրելն է Պետրոսի երկրորդ թուղթ, երրորդ գլուխ, 17 խոսքը, ասում է, ուրեմն դուք սիրելիներ, առաջուց իմանալով զգուշ կացեք, որ միգուցե անօրենների մոլորությունով հափշտակվելով ընկնեք ձեր հաստատությունից։ Նորից կողոսացիների երկրորդ գլուխ, 8-րդ խոսքը եմ սկզբից կարդում, զգուշ կացեք, միգուցե մեկը ձեզ հափշտակե փիլիսոփայությունով և դատարկ խաբեցով մարդկանց ավանդությամբ ես աշխարհի սկզբունքի պես և ոչ թե Քրիստոսի պես։ Կարող են խոսել, բայց Քրիստոսի պես, այսինքն ոչ թե Քրիստոսի խոսքի պես են խոսում, այլ իրենց ավանդություններով, իրենց սենց ասած եկեղեցական կրոնական քարոզներով։ Բայց մենք գիտենք, չէ՞, Քրիստոսը մեզ կրոն չի տվել, Քրիստոսը կյանք է բերել, որ կրոնը դա ձևապաշտություն է, ձևական, ավանդական, իսկ Քրիստոսը կյանք է տվել, եւ զարմանալի է, որ շատ եկեղեցիներ, իրենք ասում, մենք այսիշ կրոնից ենք, շատ բարի ինքդ ասեցիր։ Եվ 23-րդ խոսքում ասում, որոնք իմաստության կերպարանք ունեն ինքնահնար կրոնքով և խոնարհեցնելով և մարմինը չխնայելով մի տեսակ չպատվելով մարմինը հագեցնել։ Անգամ իրենց են տանջում, նեղում, կողքից նայում նա ասում, այ մարդ, դե որ կյանք չկա, ինչ ես ասես, իրանք իրան զրկեն, բան, իրանք հետ իրոչ ասացի պես, չարություն գործելուց իրան զրկեն։ Ոչ թե մարդկային ավանդություն են սարքել, որ գրքում գրված չկան։ Տերը ձեզ պահի։ Հետո վերջում ասեմ, որ նայ ինչ է, մի վիդյո տեսա բանում, դենցելա, որ արդելա տեսա, հովիվներից մեկը քարոզում է, ինչ-որ թեմա է քարոզում և ընթացքում ասում է, իմ կարծիքով սա այսպես է, հաստատ ես կնի, ես տենց եմ կարծում, այնի հովիվ եմ, ուրեմ իմ կարծիքը ճիշտ կլնի, մարդիկ էլ ընդունում են, այսինքն, ինչ է կատարվում, դուք զգում եք ինչ է կատարվում, մարդիկ Քրիստոսի հավատացաները չեն դառնում, այդ մարդու կարծիքի հավատացաններն են, նա կարծում է այսպես, դու էլ հավատում ես, դարձա նրա հավատացալը, ոչ թե Քրիստոսի, թեկուս թող իրա կարծիքով աստծո մասին խոսի, մի տեղ էլ Ռուսաստանի մի քաղաքում ժողովի մասնակցեցի, ռուսական խումբեր, մեկ էլ եպիսկոպոս ասում է, մի հատ նորություն եմ ասում ձեզ, մի հատ հայտություն եմ ասում, որ անգամ Սուրբ Գրքում չկա գրած, դա իմ կարծիքն է, ով ուզում է թոնդունի, ով էլ չի ուզում, իրա իրանքն է, իրանքը լասելով կարծիքը շատ արդար մարդ առավ, ու սկսում է ասել, հլիստա խելքը նայի, ասիմ քո կարծիքով, քո իմ կարծիքն ասում, ուրեմն դու կարաս մի բան ասես, որ աստու խելքը չի երիք է Սուրբ Գրքում գրեն, Սուրբ Գրքի մասին ինչ ասում հավատամքը, կատարյալ գիրք է, մարդու ամեն փորձարությունները, զգացումները իր մեջ ունի, պակաս բան չկա, եթե մեկը չգիտի, ինքը չգիտի, ոչ թե չկա, ամեն բան կա, ամեն անց ու դարձի մասին կա Սուրբ Գրքում, բայց ես մարդ ասում, անգամ Սուրբ Գրքում չկա, այսինքն թերի գիրք է ըստ իրեն, բայց ինքը մի բանը, դու էլ տեսը քանի եպիսկոպոս կան դենց, որ իրենք ասում են և Սուրբ Գրքում չկա, Տերը ձեզ պահի, եկել եք շատ բարի, տարբեր նպատակներով եք եկել, մեկը հիվանդ ունի, մեկ ինքն է հիվանդ, մեկը դժվարություն ունի, հազար մի պակասություն, Տերը չի ասում դրանք մի խնդրեք,
բայց կարևորը փրկությունը ինչ օգուտ, օրինակ եմ ասում, աղոթեցինք, օրինակ եմ ասում, հորեղ պարս է, բժշկվեց, բայց չի ընդունում տիրոջը, բժշկվեց, հիմա ինչքան կապրի, կապրի մեկ է ասել մեռավ, այդ բժշկությունը քանի կոպեկ արժեն, միթե այդ մի կարդ ժամանակի համար էր, դեր չի ասում մի խնդրեք, մենք են, ասում դեր դու բժշկի քո կամքի պես, ողորմություն արա, շնորհք արա, բայց մենք մի բան պետք է իմանանք, եթե մենք միայն այս բաների համար ենք գալիս, մենք Աստծո նպատակին չենք հասնի, փրկության չենք հասնի, մի աղջիկ կար տարիքով արդեն մեծ էր, ինչ-որ պատճառով չէր ամուսնացել, սկսեց գալ եկեղեցի, աղոթ քարեցին մի ամիս, թե ամիս կես վերջ էր այս մոտ ժամանակներում, մենք էլ ուզնգան եկան, նշանվեց, ուրախացավ, ուստես չգալ եկեղեցին, քույրերը հարցրել էին, ասեն, բայց ինչի՞ չես գալիս, այս ժամանակ պարտա, ասում է, դե իմ նպատակ էս է, որ Աստված ինձ ամուսնացրի, ես իմ ուզածը ստացել գալում եմ, ինչ անեմ, բայց շատ ցավալի բան պատահեց, մի քանի երեխա ունեցավ, հետո նենց էլա, որ հիվանդացավ, երեխաները լավ շատ փոքր էին, ռակով մեռավ, եթե գիտե թե էտալ, արդեն ինչ ուզում էր ստացավ էր կարծտեր ուրիշ բան իրան պետք չի, հլը դու երեխա պետք է մեծացնես, հլը դու պետք է կյանք ապրես, ինչի ամուսնություններ մենակ բավական, նմանապես եսօր մենք գալիս ենք Աստված օրհնի եկողներին, բայց մեր նպատակը պետք է լինի հավիտենական կյանքը, ոչ թե հավիտենական տանջանք գնանք, ինչ ուզում ես Աստու առաջ դիրքով կարիքները խնդրի, բայց համար առաջին կարիքը պետք է դու ստանաս, տիրոջ սերը և հավիտենական կյանքը, առաջին պատվիրանը տիրոջ սիրի քո ամբողջ տպտո, ամբողջ հոգով, ամբողջ մտքով, ամբողջ զորությունը, եթե սա չենք կատարում, մնացած աշխարհն էլ տան Տեր Իսուս ասաց, թեկուզ ամբողջ աշխարհն էլ որ ձեզ տան, բայց ձեր անձը կորցնեք, ինչ օգուտ, թո բրները այսօր մեզ որ են մեկից դնել աշխարհի թագավոր, ասեն արի քեզ դնում ենք աշխարհի թագավոր, երեք ամիս հետո քեզ մորթելու ենք, կհամաձայնվես, ավելի մնամ գյուղի աղքատ, քան ստե աշխարհի թագավոր, դրա համար կյանքի հարցով ասում է, ավել լավ կենդանի շունը, քան սատկած առուծը, շունը շունը այլի կյանք ունի, բայց արյում նա պետք է առուծ լինել, որ սատկածը, աղոտ կանենք, հոգսերի համար էլ աղոտ կանենք, վերջացնենք։